ուղիղ եթերում վերնատունն է, խոսափողի մոտ Նազելի Օհանյանն է, բարի օր։ Այսօրվա մեր հաղորդման շրջանակներում անդրադառնալու ենք գրականագետ, գրող, լրագրող Հովիկ Չարխչյանի անժամանակ փաստավավերագրական գրքին, որի շնորհանդեսը տեղի ունեցավ օրերս։ Հովիկ Չարխչյանը հանրության լայն շրջանում հայտնի է գրողների, հատկապես Սևակի և Չարենցի մասին իր փաստագրական գրքերով։ Իսկ ահա նոր անժամանակ վերնագրով գիրքը բացահայտում է ժամանակը և տվյալ ժամանակի մտավորականների ու հերոսների կյանքի հետաքրքիր դրվագներն ու պատմությունները, որոնք մինչ օրս հանրության լայն շրջանակների համար մնացել են անհայտ։ Գրքում 55 պատմություն է և 55 նոր բացահայտումներ։ Հովիկ Չարխչյանը մեր հաղորդման հյուրն է և զրույցի թեման անժամանակ գիրքն է։ Կփորձենք պարզել, թե ինչ է իրենից ներկայացնում այս գիրքը և ինչու մինչ օրս մեզ մնացել են անհայտ այս անունները և ինչու է կարևոր ընդհանրապես իմանալ այդ մասին այսօր։ 55-37-02 սա ուղիղ կապի մեր հեռախոսահամարն է, այն ամփոփող է, դուք նույնպես հնարավորություն ունեք մասնակցելու մեր հաղորդմանը։ Ես այս պահին սիրով ողջունում եմ պարոն Չարխչյանին մեր տաղավարում, շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Նախ շնորհավորում եմ գրքի առիթով, սա, եթե չեմ սխալվում, մի քանի տարվա աշխատանքի պրպտումների արդյունք է։ Ինչն է ձեզ մղում անընդհատ վերանայել, անդրադառնալ գրողների կյանքին, կենսագրությանը առհասարակ։ Նույն մղումները ինչ ցանկացած մարդ ունի, եթե դու գիտես ինչ-որ հետաքրքիր պատմություն, չես, սիրով դա կիսվում ես կոնկերների, հարազատների, մտերիմների հետ։ Հիմա ես էլ ծանոթանում եմ պատմությունների և կարծում եմ, որ սրանք իրենցից ներկայացնում են այնքան հետաքրքրություն, որ կարելի դրանց մասին գրել, ներկայացնել հանրությանը, որպեսզի մարդիկ տեղեկանան։ Սա իհարկե խնդրի արտաքին մակերեսային մասը։ Մյուս կողմից կա գրականության մշակույթի պատմություն հասկացություն, և այդ պատմությունը բազմաթիվ սպիտակ էջեր, սպիտակ բծեր ունի, և դրանք լրացնելու անհրաժեշտություն կա։ Այս պատմությունները նաև այդ նպատակն են հետապնդում, իբրև սկզբնաղբյուր, իբրև ուսումնասիրության նյութ, որը հետագայում ամբողջական պիտի դարձնի այս կամ այն հեղինակի կյանքն ու կենսագրությունը կամ պատմական այս կամ այն դրվագը լրացնին նոր փաստերով, նոր հանգամանքներով, նոր իրադարձություններով։ Ինչ է նշանակում սպիտակ էջեր։ Գիտեք, նույնիսկ սովորական անհատի կյանքում կան դրվագներ, կան էջեր, կան ժամանակը հատվածներ, որոնք հետո ժամանակի ընթացքում մոռացության են մատնվում, թեև դրանք շատ էական են, շատ կարևոր են և շատ ու շատ նոր շերտեր են բացահայտելու այդ մարդու և էության, և աշխատանքի, և նպատակների մասին։ Ահա պատմության մեջ, մասնավորապես մշակույթի պատմության մեջ, այդպիսի էջերի կարևորությունն իսկապես շատ մեծ է։ Տեսեք, օրինակ, ժամանակի Պուշկինն ասում էր, նույնիսկ դերձակին գրված երկտողը, եթե այն գրված է գրողի կողմից, իրենից պատմական մեծ արժեք է ներկայացնում, և այս խոսքերի մեջ չափազանցություն չկար, որովհետև այդ փոքրիկ երկտողը կարող է այնպիսի տվյալներ բացահայտել կամ դառնալ սկզբնաղբյուր այնպիսի տվյալների համար, որոնք կբերեն ավելի կարևոր բացահայտումների։ Շատ լավ, մեզ հետաքրքրում է, թե ինչու են անհայտ մնում այս էջերը մեզ համար, պատմաքաղաքական իրավիճակներից ելնելով, որը շատ հաճախ մեզ անհայտ, անցյալում մեզ անհայտ շատ էջեր բացատրվում են նրանով, որ պատմաքաղաքական իրավիճակից ելնելով է։ Տեսեք, հենց հիմա մենք ապրում ենք իրադարձություններով հարուստ օրեր, ու շատ շատ բաների մասին այդպես էլ չենք իմանում, այնպես որ անհայտ մնալը ժամանակային այդպիսի որոշակի հանգամանքներից միայն կախված չի, չէ՞, մենք էլ։ Եվ դա նորմալ է։ Հա, այդ երևի թե այդպես էլ պիտի լինի։ Մյուս կողմից անհայտը շատ հարաբերական հասկացություն է, ես ավելի շատ կասեի մոռացվում են դրանք, քան անհայտ են։ Պարզապես տեղի են ունենում, անցնում է ժամանակը, շրջանը, մոռացության փոշին այդպես նստում է դեպքերի վրա, հետո մարդկանց հիշողությունից վերջնականապես ջնջվում է, ու երբ գալիս է մի շրջան, երբ մարդիկ փորձում են վերհիշել տվյալ ժամանակահատվածը, տեսնում են, որ բացեր կան այնտեղ, որոնք լրացնելու անհրաժեշտություն կա, առավել ևս գրավոր փաստարկելու, այլ բան է բանավոր հիշողությունը, այլ բան է գրավորը, և հիմա մենք նորից հետ ենք դառնում ժամանակի մեջ, որոնում պրպտում գտնում ենք այդ ամեն ինչը, որպեսզի բերենք ամբողջական դարձնենք
պատմությունները։ Շատ լավ, ասում եք, որ գրքի գլխավոր ասելիքը ժամանակը բուժում է վերքերը, դա է, ինչ վերքերի մասին է խոսքը։ Ավոք մեր պատմության մեջ նաև կան շատ ու շատ դրվագներ, շատ ու շատ իրադարձություններ, նաև անհատներ, որոնք մոռացության են մատնվել, ասես կոպիտ արտահայտեմ, արհեստականորեն, արհեստականորեն։ Ընդամենը 2 օր առաջ մենք հանրությանը ներկայացրեցինք մի գիրք, որի հեղինակը, հայ հեղինակը երբևէ Հայաստանում չէր տպագրվել, երբևէ, իսկ նրա վերջին տպագրված գործից անցել է ուղիղ 100 տարի։ Սա չէ՞ որ ես ընդհանրում եմ ու մասին է, խոսքը Կարադարվեշի մասին է, այո, ու մենք վերադարձրեցինք գրականության վառ ներկայացուցիչ, այս դրա լավագույն ապացույցներից մեկն էր, որ այո, մենք երբեմն ցավոք մոռանում ենք մարդկանց, ինչ-ինչ հանգամանքներից ելնելով, այնինչ այդ մարդիկ շատ կարևոր մեծ ներդրում ունեն մեր մշակույթի զարգացման, կայացման գործին, այդպիսի անուններ ես կարող եմ տասնյակներով թվարկել։ Այո, խնդրեմ, ասացեք, ովքեր են ձեր գրքի հերոսները և ինչպես է կատարել հատկապես ընտրությունը, ում ընդգրկել այս գրքի մեջ։ Իրականում սկզբնապես ունենալ այդպիսի գիրք մտադրություն չի եղել, եղել են առանձին նյութեր, որոնք գրվել են երբեմն այս կամ այն հանդեսի պատվերով, երբեմն թերթերում տպագրվելու համար, դրանց թիվը 100-ներով է հաշվում, մենք այդպես խստագույն ընտրություն կատարեցինք, ընտրեցինք ընդամենը 55 պատմություն, որոնք իրար հետ տրամաբանական և բովանդակային կապ ունեին, այդ որոշակի ժամանակը հատվածի մեջ ընդգրկվում էին, գիտեք, այնտեղ այնպիսի պատմություններ են, որոնք երբեմն, երբեմն նույնիսկ կարող են արտաքուստ շատ անեական թվալ, շատ անեական, բայց իրականության մեջ, օրինակ այնտեղ կա մի պատմություն, ես դա շատ եմ սիրում, թե ինչպես Միքայել Նալբանդյանը որոշեց Հնդկաստանից ռնգեղջյուր բերել Հայաստան։ Մեր մեծ գրողներից մեկն է, ռնգեղջյուրի հետ կապված պատմությունը ընդհանրապես գրականության հետ որևէ առնչություն չունի, բայց իմանալ դրա մասին չեմ կարծում, թե ավելորդ է, առավելևս, որ այդ պատմությունը շատ մեծ արկածներով էր ուղեկցվել, մարդկանց անպայման պիտի հետաքրքրի, չեմ պատկերացնում մեկին, ով այդ պատմությունը անհետաքրքրությամբ ընթերցի, կամ էլի շատ այլ պատմություններ, ասենք, թե ինչպես Տարկովսկին եկավ Հայաստան, որպեսզի այստեղ ֆիլմ նկարահանի կամ օգնի մեկ այլ ֆիլմի նկարահանման աշխատանքներին, Տարկովսկին մեծագույն կինոռեժիսոր է, ինչու չիմանալ այդ հանգամանքները, չէ՞, կամ Միքայելանջելո Անտոնիոնին եւս Հայաստանում եղել է, կամ շատ մեծ համաշխարհային նշանակության գրողներ, Սայնբեքը, մյուսները, Սարտրը, բան, նրանք էլ են եղել Հայաստանում։ Այդ բոլորը ընդգրկված են։ Այո, գրքում կա, քանի մարդ գիտի այդ մասին, քանիցն է տեղյակ, որ այդպիսի համաշխարհային մեծություններ այցելել են մեր երկիր, սիրել են մեր երկիրը, այստեղ բազմաթիվ արկածներ են ունեցել, հետաքրքիր հանդիպումներ են ունեցել, բան, կարծում եմ, որ այս պատմությունները ոչ միայն իրենցից հետաքրքրություն են ներկայացնում, այլև գալիս լրացնում են մեր մշակութային այդ ամբողջությունը, նոր գույն ու երանգներ են հաղորդում, այսինքն մենք այսպես մեկուսացված աշխարհ չենք, մեկուսացված մշակույթ չենք, մենք հարաբերվել ենք նաև աշխարհի մեծերի հետ եւ այդ ամեն ինչի մասին պիտի իմանալ։ Կամ մեր մեծագույն բանաստեղծը Վահան Տերյան, որին շատ սիրում ենք, պաշտում ենք, քանիսը գիտեն, որ Վահան Տերյանը փրկել է Էջմիածնի գանձերը, այդ պատմության մասին գրեթե որևէ տեղ այդպես լայն հրապարակայնությամբ իսկ ինչու են դրանք վրիպել հատկապես գրականագետների ուշադրությունից կամ հատկապես կինոգետների կամ մշակութաբանների։ Գիտեք, ես երբեմն նույնիսկ մտածում եմ, որ դրանք չեն էլ վրիպել, մարդիկ ուղղակի բաժանում են կատարել կարևորի եւ անկարևորի միջև, կարծել եմ, որ այդպիսի դրվագները տվյալ գրողի կամ տվյալ հեղինակի տեսագրության մեջ անկարևոր դետալներ են, հա, հա, այսպես մեծ նշանակություն չունեն եւ այդպես բաց են թողել կամ շրջանցել են, կա նաև այլ հանգամանքներ, օրինակ տեսեք, մենք ունենք շատ լավ գրողներ, շատ լավ գրողներ, որոնք այսօր, այսօր էլ, ցավոք այսօր էլ, ու տասնամյակներ շարունակ Հայաստանում չեն հրապարակվել, չեն տպագրվել, զուտեն պատճառով, որ ունեցել են կուսակցական այ պատկանելություն, այսինքն խորհրդային տարիներին Հայաստանում չէր կարող տպագրվել դաշնակցական Արմենուհու Տիգրանյանի բանաստեղծությունները։ Ու այդպես այդ հրաշալի կինը, որի ստեղծագործություններն իսկապես իրենից շատ մեծ արժեք են ներկայացնում,
Այդպես մոռացության է մատնվել, ես հիմա տվեցի եւս մի հեղինակի անուն։ Իրոք արժեք է ներկայացնում։ Այո, իրոք արժեք է ներկայացնում, շատ շուտով մենք կտպագրենք նրա բանաստեղծությունների ժողովածուն, մարդիկ կընթերցեն ու կհամոզվեն, որ Արմենուհի Տիգրանյանին իբրև բանաստեղծուհի, իբրև լավ բանաստեղծուհի գնահատել են Հովհաննես Թումանյանը, Վահան Տերյանը, Եղիշե Չարենցը, այնպիսի հեղինակներ, որոնց խոսքի հայտ պիտի հաշվի նստել։ Եվ եթե այս մարդիկ ասում են, որ մենք գործ ունենք լավ բանաստեղծի հետ, չեմ կարծում, թե պիտի անուշադրության մատնել նրա անձը։ Կարելի է կարդալ, համոզվել արդյոք դա այդպես է, թե այդպես չի։ Ես ասում եմ, այսպես շատ անուններ կարող եմ թվարկել, որոնք այսօր մեզ ոչինչ չեն ասում, մինչդեռ ժամանակին նրանք շատ-շատ կարևոր դերակատարում են ունեցել մեր մշակույթի զարգացման գործում։ Եվ դրա հետ միասին մենք բացահայտում ենք նաև այն ժամանակը, որից քիչ բան ենք տեղեկացված։ Իհարկե, ժամանակաշրջանի այնպիսի դրվագներ կա, տեսեք այդ գրքում պատմություն կա այն մասին, թե ինչպես 80-ականների սկզբներին մենք խուսափել ենք մեր ատոմակայանի խոշոր աղետից, որից կարող էր ամբողջ Հայաստան ուղղակի ջնջվել երկի երեսից։ Մենք այսօր ոչ մի երեք 80-ականների սկզբին, այս պահին կոնկրետ ամսաթիվը ցավոք չեմ հիշում, մենք այսօր ոչ մի դրա մասին չգիտենք կամ շատ քիչ բան գիտենք։ Մենք նույնիսկ չգիտենք այն մարդկանց անունները, ովքեր այդ հերոսական արարքով, իրենց հերոսական արարքով փրկեցին։ Այո, կան այնտեղ կոնկրետ պատմություն, կոնկրետ անուններ, որ մարդիկ էին, ինչ աշխատանք կատարեցին, ինչպես իրադարձությունները զարգացան եւ ինչպես մենք փրկվեցինք ատոմային աղետից։ Այսպեսի ասում եմ, բազում պատմություններ կան, ցավոք մենք այդ մասին մոռանում ենք, մոռանում, միջդեռ դրանք իրոք ոչ միայն պետք է հիշել, պետք է այդ մարդկանց մեծարել, պատվել։ Շատ լավ, խոսենք նաև աղբյուրների մասին, ի՞նչ աղբյուրներից է օգտվել։ Հիմնականում արխիվային ենթադրում եմ։ Աղբյուրները ամեն մի պատմության համար կարող են շատ տարբեր լինել, սկսած ականատեսների բանավոր վկայություններից, վերջացած ձեր ասած արխիվային վավերագրերից, մամուլի հրապարակումներից, ինչ-որ նամակագրություններից, տեսեք երբեմն երկու անհատի նամակագրության մեջ դու կարող ես գտնել հետաքրքիր մի փաստ, որը սկիզբ կդառնա նոր ուսումնասիրությունների, նոր որոնումների համար։ Այդպիսի դեպքերը շատ շատ են, այնպես որ աղբյուրները յուրաքանչյուր նյութի համար տարբեր են լինում։ Շատ լավ, պան Չարխչյան, հետաքրքիրը ի՞նչ է նշանակում փաստի հետ աշխատել առհասարակ, և ինչպես եք դուք աշխատում կոնկրետ փաստերի հետ։ Եթե ուզում ես ճշմարտությունը բացահայտել, այլ ոչ թե հանրության ներկայացնել մի պատմություն, որը ինքդ կուզեիր, որ այդպիսին լիներ, այդ դեպքում քո համար մեծագույն արժեք է փաստ հասկացությունը։ Բայց մյուս կողմից չոր փաստերի, մերյալ փաստերի, զգացմունքազուրկ փաստերի հետ միայն հաշվի նստելը վտանգում է շատ ավելի կարևոր նրբերանգների գոյությունը, դրանց կորուստն է խոստանում, այնպես որ փաստը պիտի անպայման լրացվի մարդկային ընկալումներով։ Տեսեք, երբեմն ասում են, չէ՞, այ այսինչ գրողի մասին ես լսել եմ, այսինչ մի բան, խոսում են, կարծես թե փաստ են արձանագրում, բայց պատճառների մասին, դրդապատճառների մասին որևէ մեկի մտքով չի անցնում, իսկ ինչու է հերոսը ենթադրենք իր սիրելի հերոսը կամ այդ նշանավոր անձը դիմեց այդ քայլին, ինչ հանգամանքներ կային, ինչ հուզական շերտեր կային, ինչ մարդկային խմորումներ կային, որոնք կարող էին մարդուն, չէ՞, այս կամ այն արարքի դիմել։ Այս ամեն ինչը պիտի անպայման զուգորդել, եթե դու շեշտը դնում ես սովորական փաստի վրա, ընդհանրապես արձանագրված փաստի վրա, հազիվ թե որևէ հաջողության հասնես, եթե դրան չես խառնում նաև քո մարդկային վերաբերմունքը։ Այսինքն ամեն դեպքում միջամտությունը կարևոր է, ինչ որ չափ։ Կարևոր է այն դեպքում, եթե դրանից ճշմարտությունը կշահի, այսինքն եթե դու ամբողջական ճշմարտություն կբացահայտես ու կտաս մարդկանց, եթե պիտի դու խախտես այդ հարաբերակցությունը, եթե մարդկանց ուշադրությունը պիտի շեղես այլ ուղղության վրա, այդ դեպքում արդեն վտանգավոր է, այդ դեպքում ավելի լավ է չանել նորմալ։
Տեսեք, դուք խոսում էիք Նալբանդյանի մասին, շատ հետաքրքիր ուշագրավ պատմություն էր, եւ այդտեղ բացահայտվում է գրողի կենդանիների նկատմամբ վերաբերմունքը, ընդհանրապես բնության նկատմամբ վերաբերմունքը, ու երևում է, թե ինչպես է գրողը ինքը ցանկանում, որպեսզի այդ կենդանին լինի նաեւ մեր միջավայրում։ Արդյոք այդ հենց թեկոս այդ զգայական կողմը ներկայացված է գրքում, թե ուղղակի որ նա բերել է այդ փաստն է։ Չէ, այնտեղ շատ հետաքրքիր դրվագներ կան, եւ այն մասին, թե ինչու նա որոշեց այդ կենդանուն հեռավոր դե պատիրացրեք իր ժամանակաշրջանում Հնդկաստանից, այստեղ ու դա հետո էլ դա հասավ Մոսկվա, մինչեւ այդ կենդանին այդ ամբողջ հսկայական ճամփորդությունը կազմակերպել, հենց այնպես չի լինում նման մի բան, ու այդ ամբողջ նրա այդ ուղևորությունը, այդ արկածներով ճանապարհը նավով ռնգեղջյուր տեղափոխելու դրվագները շատ հետաքրքիր են։ Հա, Նալբանդյանը ինքը շատ խարիզմատիկ երևույթ էր, ցավոք ասում եմ, այսօր մենք ունենք հեղինակներ, այնպես ընդհանրեն իրենց մի քանի գործերը կարդում ենք, ու մեզ թվում է, թե մենք շատ բան գիտենք նրանց մասին, բայց մարդկային նկարագրի մասին իրականում շատ քիչ բան գիտենք։ Նալբանդյանը դրանից մեկն է։ Նալբանդյանը այդպես խարիզմատիկ անձնավորություն է։ Տեսեք, բանը Վահանտերյանի մասին, չէ՞, երբ կարդում ես նրա բանաստեղծությունները, մտածում ես այդպես թախծոտ, տխրադեր, իրականում եթե ականատեսների վկայությունները կարդում ես, շատ-շատ կենսախինդ աշխարհիկ մարդ է եղել, շատ-շատ, ոչ մի, այսպես ասած, թուլություն, մարդկային թուլություն նրան խորտ չի եղել, նրա կյանքի մանրամասները ծանոթանալով տեսնում ես, որ բոլորը… Եվ թուլությունների մասին դուք բացահայտում եք գրքում։ Ինձ ավելի լավ անում են այդ ամեն ինչը տելյանագետները, բարեբախտաբար, եթե իրենց գրքերը ընթերցեն, մարդիկ կտեսնեն, որ այնտեղ բոլորովին այլ Վահանտերյան կա, շատ-շատ հետաքրքիր Վահանտերյան կա, արժի կարդալ։ Շատ լավ, ուղիղ եթերում Վերնատունն է, Վերնատանն այսօր հյուրընկալել ենք գրականագետ, գրող, լրագրող Հովիկ Չարխչյանին, մենք խոսում ենք նոր գրքի մասին, Անժամանակ վերնագրով, այսպես փաստավավերագրական գրքի մասին, ու փորձելու ենք պարզել, թե ինչն էր մինչև օրս մնացել մեզ անհայտ, որը այսպես հավաքված է այս գրքում, և ինչու է կարևոր, որ մենք այդ մասին իմանանք։ Պարոն Չարխչյան, շատ նուրբ պահ կա այստեղ գրողին, մտավորականին կամ ընդհանրապես արվեստագետին բացահայտելու, որովհետև մեր կյանքում դեպքեր են եղել, երբ որ մենք ներկայացնում ենք մտավորականներին իրենց թույլ կողմերով, մարդիկ հանրությունը դա չի ընդունում, ուղղակի ընդվզում է դրա դեմ։ Այ դուք ինչպես եք կարողանում այդ սահմանը այսպես չանցնել, կամ գուցե պետք է որ անցնենք։ Չէ, կա մի նուրբ սահմանագից, որից այն կողմ ես երբեք չեմ հանդգնի ոտք դնել, մարդկային արժանապատվության խնդիր կա, բարոյականության խնդիրներ կան, եւ այլն, եւ այլն, դրանք սրբագույն բաներ են, դրանք անպայման պիտի պահպանվեն։ Բայց մյուս կողմից կա հետեւյալ հարցադրումը. արդյոք հասարակությունը ուզում է խաբված լինել։ Եթե դուք ուզում եք խաբված լինել, իմացեք ձեր հերոսներին այնպիսին, ինչպիսին մինչեւ այսօր մատուցել են։ Բայց եթե ձեզ հետաքրքիր է ճշմարտությունը, ես ձեզ պատմում եմ ճշմարտության մասին։ Եթե նույնիսկ այդ ճշմարտությունը որոշակի դառնություն կամ ցավ է պատճառում, դրանից խուսափելն անհնարին է։ Գիտեք, մենք հիմա նոր-նոր ենք սովորում կենսագրական վեպեր, կենսագրական ուսումնասիրություններ, այդպես փաստագրական ժանրի ստեղծագործություններ, հա, նոր սովորում աշխատել, լրջորեն աշխատել այս մի մշակույթ, որը արևմուտքում արդեն 100 ամյակներ շարունակ կա, եւ ասենք օտարերկրացի որևէ ընթերցողի երբեք չէ զարմացնի այդ կարգի բացահայտումներով, նրանք շատ ավելի ուրիշ բաների մասին են բարձրաձայնում, եւ դրանից բոլորովին վատ չեն զգում, որովհետեւ այդպիսին է։ Դուք պատկերացրեք, եթե մենք անընդհատ ինչ որ բաներ շրջանցենք, այսպես մենք սովոր ենք մեր գրողներին տեսնել պատվանդանների վրա, եւ ոչ հողին։ Ես այդպես շատ պատահել հանդիպումներ եմ ունեցել մարդկանց հետ, ասենք ընթերցողների հետ, երբեմն կանգնում են ու սկսում են ասենք ինչ-որ գրողի մասին ինչ-որ դրվագներ պատմել, ասում եմ, իսկ դուք որտեղից գիտեք այդ ամեն ինչ, ասենք որտեղ է այդ արձանագրված, որտեղ է ֆիքսվեց, ով է ձեզ այդ ամեն ինչը ասել, բան, դե ասում եմ, այստեղից այնտեղից լսել եմ, ոման, ասում եմ, չի կարելի մարդու կենսագրությունը կառուցել այստեղից այնտեղից, լսած նրանք պիտի հիմնավորվեն։ Տեսեք, հիմա իմ ձեռքի տակով էլ շատ հետաքրքիր փաստեր են անցնում,
շատ դեպքում դժվար է զսպել գայթակղությունը այդ ամեն ինչը հրապարակելու համար, չէ՞, բայց այդպես չի կարելի։ Յուրաքանչյուր փաստ պիտի ճշտվի մի քանի աղբյուրներով, պիտի հաստատ համոզված լինես, որ դա հավաստի է, որ դա համապատասխանում է իրականությանը, նոր դա մատուցես ընթերցողին, առաջին լսածով, առաջին պատվածով, առաջնորդվելը։ Եթե հնարավոր չի, ավելի լավ է ձեռնպահ մնալ նման բաների հրապարակումից, ասում եմ ես։ Դուք այդ 55 պատմությունները բոլորը ճշտել եք մի քանի ամիս։ Հա, դրանք անկասկած, ընդամենը մի քանի օր առաջ ես միտեղ Շիրվանզադեի մասին այսպես մի կարծիք կարդացի, ես հիմա չեմ վերցնելու դա հրապարակեմ, այդպես ցանկացած մարդու մասին ցանկացած մեկը կարող է արտահայտվել, անկախ նաեւ դա Շիրվանզադեն է, թե մեկ ուրիշն է, մեկ ուրիշն է, չէ, այդպիսի բաները Եթե չտեք ուղակի դա բամբասանք է, թե ոչ։ Հա, որովհետև հենց մեր ամբողջ աշխատանքի երիտասարդությունն էլ դրանում է կայանում, որ փաստեր հավաքել, համադրել դրանք, համատել, նույնիսկ Արենցի կյանքի ուսումնասիրելուց, նույն դրվագի մասին ես կարդալուցել եմ 7 տարբեր հուշագրություններ, նույն դրվագի մասին, ընդամենը մի 15 րոպեանոց ինչ-որ դրվագ, 7 տարբեր մարդկանց պատմություններ նույն դրվագի մասին, ոչ մեկը ոչ մեկին նման չէր։ Ոչ մեկը, յուրաքանչյուրը մատուցել էր այդ իրավիճակը իր ցանկություններին, իր պահանջներին համապատասխան, այդպես շատ շատ է պատահում, նույնիսկ փաստական վավերագրերի մեջ են այդպիսի բաներ պատահում, ասենք կարող է որևէ փաստաթուղթ գտնես, որտեղ ինչ-որ բան է գրված, հետո մեկ այլ փաստաթուղթ գտնես, որտեղ նույն բանի մասին բոլորովին այլ բան է գրված, այստեղ արդեն կողմնորոշվելու, ուղղորդվելու համար երրորդ, չորրորդ, հինգերորդ աղբյուրներ են անհրաժեշտ, այնպես որ գիտեք ինչ, հիմա իմ ձեռքի տան անսահման քանակությամբ նյութեր կան, բայց ես դրանք հենց հիմա չեմ վերցնելու հրապարակեմ, երբեք չեմ անի այդ բանը, քանի դեռ դրանց հավաստիությունը, դրանց արժեքը չեմ ճշտել, չեմ համոզվել ինքս, պիտի ներքին համոզմունք լինի, դու ինքդ նախ պիտի հավատաս, որ հետո կարողանաս ընթերցողին հավատացնել, որ դա հենց այդպես է եղել եւ ոչ թե այլ կերպ։ Ինչը շատ կարեւոր է, պարոն Չարխչյան, անձամբ ձեզ համար ի՞նչն է հատկապես հետաքրքիր եւ ուշագրավ այդ պատմությունների մեջ, որպես գրող։ Միայն մարդը։ Ինչու որոշեցիք հետաքրքրվել այդ պատմություններով, ի՞նչն է ձեզ այնտեղ գրավում։ Մարդը տարբեր դրսևորումներում, տարբեր իրավիճակներում, լինի կատաստրոֆիկ իրավիճակ, լինի բնական իրավիճակ, ինչպես է մարդն իրեն դրսևորվում, ինչպես է բացահայտվում, ինչ նոր որակներ են ի հայտ գալիս, այդ ամեն ինչը շատ շատ հետաքրքիր է։ Փոխեք անունները, այդ մեր գրողների անունների փոխարեն այլ անուններ դրեք, սովորական անհայտ շարքային մահկանացուների անուններ դրեք, էլի այդ պատմությունները կմնան հետաքրքիր, որտեղ իրենք շատ մարդկային են ու շատ ամբողջական են։ Տեսեք իմ գրքում, ասենք, կա նաև ընդարձակ պատմություն Կարաբալայի մասին, Պոլոզ Մուկուջի մասին, որոնք ինչ-որ, չէ, այսպես մշակութային դեմքեր չեն, բայց նրանք էլ ժամանակի մեջ գույներ են բերել, իրենց այդ եղանակ են ստեղծել, միջավայր են ստեղծել, աուրա են բերել, չէ, մարդիկ էլ իրենց չափով նշանավոր մարդիկ են, իսկ ով ասեց, որ պիտի նշանավոր համարվեն միայն նրանք, ովքեր դասագրքերում են կամ ում կիսանդրիները քաղաքում կանգնած են, ամենաշարքային քաղաքացին կարող է շատ նշանավոր լինել, գրքում պատմություններ կան Երևանի մեծ ջրհեղեղի մասին, պատմություններ կան Սպիտակի երկրաշարժի մասին, որտեղ սովորական շարքային քաղաքացիները իրեն հերոսական արարքներով դրսևորվում են այնպես, որ մենք ուղղակի պարտավոր ենք այդ մարդկանց հիշել, իմանալ նրանց մասին, ովքեր զոհաբերել են իրենց մեծ հերոսական արարքներ են։ Իսկ պատմությունները կոնկրետ ժամանակագրություն ունեն, այսինքն այս թվից գրքի, հա, պատմությունները ընդամենը շարված են ժամանակագրական կարգով, եթե չեմ սխալվում, օրինակ առաջի պատմությունը նվիրված է նրան, թե որտեղ է գտնվում Խաչատուր Աբովյանի գերեզմանը, դրանով սկսվում է եւ ավարտվում է։ Այնուամենայնիվ գտնվել է Խաչատուր Աբովյանի գերեզմանը։ Կա վկայություն այդպիսի 26 թվականին մի նամակ Օխոցկ, Սախալին, Օխոցկ այցելած հոգևորականը նամակ է գրում մեր կառավարության ներկայացուցիչին այն մասին, որ Օխոցկում կա Խաչատուր Աբովյանի գերեզմանը եւ եղել է նաեւ այդ գերեզմանի լուսանկարը եւ այլն եւ այլն, այդպիսի վկայություններ, ես այդ արձանագրությունը հրապարակել եմ նրա համար, որպեսզի այսպես ասած խթանեմ մարդկանց, որ մեր դարերում արդեն Օխոցկը այդքան էլ հեռու չի։ Իսկ որ թվականին է բացահայտվել, որ այդ գերեզմանը հենց Խաչատուր Աբովյանն է, արդյոք դրա հետ կապված հետաքննություններ, քննություններ չի եղել։ Հենց այդ ամբողջ ցավն է, որ
ցավոք որևէ մեկը երբևէ փորձ չի արել գնալ ու համոզվել, արդյոք դա Խաչատուրաբովյանի գերեզմանն է թե ոչ։ Տարբեր պատճառներով, ասենք, այսպես միֆեր ենք մենք ստեղծել եւ ուզում ենք այդ միֆերի մեջ մնանք։ 26 թվականներին կամ դրանից առաջ ուղղակի Երևանի ցախալին հարցնելը այդ ֆանտաստիկա էր, բայց վկայությունները այն մարդկանց կողմից են, ովքեր այդ տարիներին աքսորված են եղել Սիբիր եւ հեռավոր արևելք, ու այստեղ մի քանի մարդկանց անունները հիշատակվում, մի քանի մարդկանց վկայություններ կան, ինչ ինձ թույլ տվեց ամեն դեպքում այդ փաստաթուղթը հրապարակել։ Ես այդ պատմության մեջ չեմ շեշտում, որ այնտեղ հատկապես Աբովյանի գերեզմանը, ես ուղղակի ցույց եմ տալիս հնարավոր գտնվելու վայր ու հորդորում եմ մարդկանց, նրանց, ովքեր այդ հնարավորություն ունեն, գնալ եւ ուսումնասիրել։ Այսքան տարի անց, հա, եթե փորձենք գիրքը դիտարկել մեր ժամանակի մեջ, ինչ ունի ասելու այն հենց մեր ժամանակներում, հենց այսօր, տվյալ իրադարձությունների ֆոնի վրա, հասարակական, քաղաքական եւ այլն։ Ասելիքը հետեւյալն է. ուշադիր եղեք ձեր շրջապատի մարդկանց նկատմամբ, ուշադիր եղեք այն իրադարձությունների նկատմամբ, որոնք ձեր շուրջը կատարվում են, որովհետեւ վաղը դրանք էլ կարող են դառնալ մեծ պատմական դեմքեր եւ մի արեք այնպես, որ դրանք էլ ծածկվեն մոռացության փոշով ու հետո անհրաժեշտություն լինի կրկին որոնել, կրկին փորփրել, պրպտել, որպեսզի այդ ամեն ինչը լույս աշխարհ բերվի։ Կան արժեքներ, որոնք բոլոր ժամանակների համար են, Աբովյանից մինչև մեր օրեր, շատ ավելի հեռուներից մինչև մեր օրեր։ Ժամանակները փոխվում են, մարդիկ փոխվում են, իշխանությունները փոխվում են, երկիրն է փոխվում, մոլորակն է փոխվում, բայց արժեքները մնում են կայուն, հաստատուն։ Մենք պիտի խառսվենք այդ արժեքների վրա, պիտի դրանք պահպանենք մեզ համար, որովհետև մենք դրանով ենք լիարժեք մարդ, մենք դրանով ենք լիարժեք ազգ, մեր մշակույթը դրանով է ապրում ու այդ ժառանգականորեն շարունակում իր ճանապարհը։ Շատ լավ, իսկ այդ փաստերը բազմաթիվ են, որպիսի կարողանանք վերանայել տվյալ մտավորականի կյանքը նորովի։ Դրանք բերում են այնպիսի կարևոր վրցնահարվածներ, որոնց շնորհիվ դիմանկարը ավելի ամբողջական կարող է դառնալ։ Գուցե վերանայենք նաև մեր դասագրքերը, այդ հեղինակների, այդ գրողների կերպարները, ինչը որ Դուկտերյանի մասին քիչ առաջ ասացի։ Ես ինձ իրավունք չեմ վերապահում այսպիսի միջամտություն անել, թող մտածեն այն մարդիկ, ովքեր դասագրքերով զբաղվում են, մենք ընդամենը մեր գործն ենք անում։ Շատ լավ։ Գիտենք, որ այս գրքերը նաև շարունակականություն, գիրքը ավելի շարունակություն է ունենալու, շատ կան այդպիսի թաքնված էջեր մեզ հայտնի մտավորականների կյանքում, որոնք դեռ պիտի բացահայտեն։ Բազմաթիվ ահռելի ծավալներ են կազմում այդ էջերը, որոնք արժանի են հրապարակման, որոնք արժանի են ամբողջացման, վերանայման։ Ուղղակի մի մարդու ուժերից վեր է ամբողջը տնորինելը, դրա համար բավարարվում եմ ուղղակի առանձին պատմություններով, բայց կարծում եմ ժամանակին կգան այդ ուսումնասիրողները, նրանք եւս ի հայտ կբերեն։ Դրանք շատ կարևոր բաներ են, եթե մենք չենք պահպանում մեր անցյալը, ինչ ներկայի ու ապագայի մասին կարող է խոսք լինել։ Մեր հաղորդման վերջում ռադիոլսողը միացել է մեզ, փորձենք պատասխանել հեռախոսազանգին։ Դուք եթերում եք, բարև ձեզ։ Պարզապես ուզում եմ շնորհակալություն հայտնել իր կատարած աշխատանքի համար, որովհետև ծանոթանալով մարդկանց կյանքերին ավելի հեշտ ենք մենք կարողանում ճանաչել ինքներս մեզ։ Շնորհակալություն։ Կա այդպիսի բան, պարոն Չարխչյան, ինքներս մեզ բացահայտելու, ինքներս մեզ ճանաչելու հնարավորություն հայտնիների քաղաքացու հետ, որը զանգահարեց, մենք առանձին թերի ենք, մենք ամբողջական ենք այն մարդկանցով, ովքեր մեր շրջապատում են, մենք ամբողջական ենք այն մարդկանցով, ումից սովորում ենք, մենք ամբողջական ենք այն մարդկանցով, ովքեր մեզ համար կերտել, ստեղծել, ամբողջացրել են ամբողջ արժեքային համակարգը։ Եթե այդ ամեն ինչը չկա, մի մարդը ինքը միշտ մնալու է այդպես թերի ու անավարտ։ Իսկ ձեր հաջորդ գիրքը ում մասին է։ Չարենց Արմենուհի Տիգրանյան «Սիրավեպն» է, որի մասին պատմում է առաջին անգամ, շատ հետաքրքիր գիրք է
լինելու մոտ ժամանակներս անպայման կտպագրեմ։ Հետաքրքիր է, մի անգամ դուք անդրադարձաք սևակի սիրավեպին և ինչ-որ սկանդալային պատմություն եղավ, նույնիսկ շատերը ասացին, ինչու եք սևակի այդ սիրուհու նամակները կամ սիրուհու այդ կապերը բացահայտում։ Այդ գիրքը, որի մասին խոսում եք, Սուլամիտա Սևակի մեծերը, արդեն 15 տարի շարունակ անընդհատ վերահրատարակվում է, տասնյակ հազարավոր ընթերցողներ ունի, և այդ գիրքը արդեն վաղուց ինքն է որոշում, ում դուրը գա և ում դուրը չգա, այնպես որ այն մարդիկ, ովքեր բողոքում էին, կարծում եմ, իրենք էլ հետո կարդացին գիրքը, սիրեցին այդ գիրքը և դրա ընթերցողն են դարձել։ Շատ լավ, պարոն Չարխչյան, կսպասենք ձեր հաջորդ գրքին, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, ես ռադիոլսողին հիշեցնեմ, որ զրուցակիցս գրականագետ, գրող, լրագրող Հովիկ Չարխչյանն էր, զրույցը վարեց Նազելի Օհանյանը, մինչ հանդիպում։